Nor zargatsogh mitumnere khimiayum arachin ankam anskatsvogh miyazgayin gitajoghovin masnaktsum e 12 yerkri 350 gitnakan. Volorti arachatar demkere mek shapat zekutsnerov nerkayatsnelu en norarar hetazotutyunner, knarkelu en nor kankhatesvogh nyutere, voronk est masnagetneri karogh en hegapokhakan linel ashkhari hamar. Khimiayum bolor jughere nerarrel enk, vorpesi hnaravorinas shat lini, voretev nu Hayastana poker a, bats amen ughutyunov zbavogner unenk, sa irakan Him care își mecna, Hayastanom, kitucian zarkasman, kitucian ardiaganasman, orice aranțe ce pun neri aranțe să șaji vor este acuma, anhenare zarkana. Hayastane Yekel Anvani Khimikos, Rusastani Gitutyunneri Akademiayi Akademikos Valentin Ananikova. Profesorը ղեկավարում է Zelinsku Anvan Organakan Khimiayi Institut-i Metagakompleks yev Nanochap Katalizatorneri Laboratorian. Hetazotakan ashghatanknerits voroshnerə katarum e Hayastani het. Akademikos Ananikovi yev Haykakan Khmberi Hamatagh hetazotutyunnerə tarineri patmutyun unen. Zargatsnum en ionakan hegukneri ughutyunə. Organakan Khimiayum ais volortə zarganum e amen or, nerarrelov bnagitakan bolor ճյուղերը. Я руковожу некоторыми грантами. Հայաստանում ղեկավարում եմ մի քանի դրամաշնոր։ Վերջին մի քանի տարում օրգանական եւ դեղագործական քիմիայի գիտատեխնոլոգիական կենտրոնում ստացել ենք կարևոր արդյունքներ, տվյալները հրապարակվել են միջազգային ամսագրերում։ Հատուկ ցանկանում եմ շեշտել, որ Հայաստանում քիմիայի բնագավառում տաղանդների պակաս չկա։ Պետք է միայն ֆինանսավորել գաղափարները, որոնք հետագայում կդառնան արդյունք։ Ես պատրաստ եմ միշտ աջակցել եւ համատեղ աշխատանքով հասնել նոր հաջողությունների։ Գիտական զեկույցները նվիրված են սինթեզներին, արհեստական բանականությանը, թվային դիզայնին, քիմիայում, քիմիական փոխակերպումներին, ֆոտոքիմիային, կատալիզի տեսությանը, նանոնյութերի հետազոտական տվյալներին։ Գիտաժողովում մեր հայրենակից Արտեմ Օգանովի ելույթը արդի քիմիայի նորարար մոտեցումների մասին է։ Պրոֆեսորը հայտնի է նոր նյութերի համակարգչային դիզայնի մեթոդների եւ բյուրեղային կառուցվածքների ստեղծման աշխատանքներով։ Օգանովի ստեղծած բյուրեղային կառուցվածքների կանխորոշման ալգորիթմը USPX ծրագիրը օգտագործվում է ավելի քան 2500 գիտնականների կողմից։ В Армении бываю регулярно. Հայաստանում լինում եմ պարբերաբար, ունեմ հարազատներ, գործընկերներ։ Քիմիայի ասպարեզում մենք բազում հաջողությունների ենք հասել։ Եղել են հետազոտություններ, որտեղ ներգրավվել են նաև հայ քիմիկոսներ։ 21-րդ դարի քիմիան լի է նոր եւ անհայտ երևույթներով։ Օգտագործելով նաև արհեստական բանականությունը մենք կանխատեսում ենք նոր նյութեր, ուսումնասիրում դրանց կառուցվածքը։ Նոր տեղամիջոցների սինթեզը, դրանց մշակումները դեպի արտադրության փուլ ճանապարհը թելադրում են նոր մոտեցումներ։ Գիտնականները ուրախ են, որ երիտասարդ կադրերը հնարավորություն ունեն դրամաշնորներով մեկնել միջազգային լաբորատորիաներ, տեղում իրականացնել նորարար հետազոտություններ, փորձը ներդնել սեփական երկրում։ Միջազգային գիտաժողովը նախատեսվում է դարձնել ամենամյա, հնարավորություն տալով գիտնականերին միմյանց ճանաչել ոչ թե հոդվածներով, այլ դեմարդեմ։ Վահե Դավթյան, Սերյան Անտոնյան, Լուրեր։